Եվ նորից մենք եթերում ենք, երեխաները տեղում են նաև այսօրվա մեր հյուրը։ Բարև, ուրախ եմ ձեզ այստեղ տեսնել։ Ողջույն, սիրելի հաղորդավար, ես էլ շատ շնորհակալ եմ եւ ուրախ, որ հանդիպելու եմ ձեզ։ Ռոպեներ անց, սիրով կներկայացնեմ ձեզ երեխաներին, բայց նախ մի քանի ավանդական հարց, որը որպես նախավարժանք միշտ ուղում եմ մեր սիրելի հյուրերին։ Ինչպես ընդունեցիք այստեղ գալու հրավերը։ Մեծ սիրով միշտ ուզեցել եմ եւ անում եմ իհարկե երեխաների հետ շփում, բայց քիչ եմ անում շատ, որովհետեւ շատ դա պատասխանատու եւ դժվար գործ է։ Փոքր հասակում երեխաներին պետք չի միանգամից մի հատ բան կա, չէ՞ սխալ եմ, որ ասում են, լավ, ես իմ իմ այդպես բաներ չեմ սիրում, այնպես շատ զգուշ պետք է աշխատել, դրա համար շատ ուրախ եմ, որ այսօր շատ լավ շփումա լինելու եւ շնորհակալ եմ ձեզ, որ այսպեսի հիանալի նախաձեռնում եք արել։ Ես ճիշտ եմ նկատել, դուք այնքան էլ չեք սիրում հարցազրույցներ տալ։ Իրականում հա, իրականում շատ ճիշտ եք նկատել, բայց այս հաղորդմանը հանրայինին սիրով ընդառաջում եմ։ Այդ դեպքում ինչպես համաձայնվեցիք պատասխանել 1000 + 1 հարցի, այն էլ երեխաների հարցերին, որոնք կարող են շատ անկանխատեսելի եւ նույնիսկ ոչ այնքան հաճելի լինել։ Խնդիր չկա, ես պատրաստ եմ։ Համաձայն եք, որ երեխաներին միշտ պետք է ասել ճշմարտությունը։ Միանշանակ եւ պետք է վերաբերվել որպես մեծերի, ոչ թե փոքրերի։ Ուրեմն բարձրացրեք ձեր ձեռքը, խոստացեք ասել միայն ճշմարտությունը եւ ոչինչ ճշմարտությունից բացի եւ բարի գալուստ 1000 ու մի հարցի տաղավար։ Խոստանում եմ։ Մեծերի եւ փոքրերի սիրելի, տաղանդավոր, հմայիչ, տպավորիչ դերասան, հաղորդավար, երգիչ, պարզապես գեղեցիկ ու անկեղծ մարդ Խորեն Լևոնյան։ Երեխաներ, այսօր հոյակապ հնարավորություն ունենք Խորեն Լևոնյանի մասին տեղեկություն ստանալ ոչ թե ինտերնետից ու դեղին մամուլից, այլ ինչպես ասում են, առաջին ձեռքից։ Մանավանդ, որ նա խոստացել է ոչինչ չթաքցնել ու լինել անկեղծ։ Պարոն Լևոնյան, գիտեմ ձեզ գեղեցիկ տաղավարներով չես զարմացնի, բայց այնուամենայնիվ ձեզ դուր է գալիս մեր տաղավարը։ Հիանալի, հիանալի, երբ տեսնում եմ գրքեր ու տեսնում եմ փոքր երեխաներ, երևի դա աշխարհի ամենագեղեցիկ տեսարանն է, որ կարելի է այսօր տեսնել։ Շնորհակալություն։ Որքան քիչ խոսեմ ես, այնքան շատ հարցեր կտան երեխաները, այնքան շատ մեր հյուրը կխոսի եւ կպատասխանի հարցերին։ Ուրեմն շատ արագ հիշեցնեմ մեր հաղորդման մի քանի կանոնների մասին։ Դուք ունեք 1 հարցի չպատասխանելու իրավունք։ Հաղորդման վերջում դուք պետք է ընտրեք ձեզ առավելապես դուր եկած հարցը եւ հարցի հեղինակին հանձնեք մրցանակ։ Եվ այս պահին ձեզ տրվում է 1 րոպե ժամանակ ներկայացնելու ինքներդ ձեզ երեխաներին։ Խնդրեմ, պատմեք ձեր մասին, ինչ կցանկանաք։ Ժամանակը գնաց։ Նախ եւս մեկ անգամ բարև ձեզ։ Ես ծնվել եմ Երևանում, Լևոնյան Խորեն Արմենի, 1983 թվականին։ Կարելի ասել մեծացել եմ Սովետական Հայաստանում։ Ունեցել եմ, կարելի ասել, մի քիչ խառը մանկություն, որովհետև այն թվականները խառն էին, պատերազմ էր։ Որոշեցի տարբեր բաներով զբաղվել, բայց քանի որ իմ ընտանիքը արվեստագետների ընտանիք էր, այսինքն անընդհատ արվեստ, արվեստ, փորձեցի լող, կարատե, ֆուտբոլ, որ շատ եմ սիրում մինչև հիմա, բայց այնպես ստացվեց, որ ճակատագրից երևի չես կարող փախչել ու ընտրեցի բեմը, արվեստը, ընդունվեցի թատերական ինստիտուտ, կարելի ասել բարով խերով ավարտեցի եւ այն կամ ինչ որ հիմա կամ լրացավ 1 րոպեն։ Այո, լրացավ ճիշտ 1 րոպեի ավարտին, դուք նկատեցիք, հավանաբար հաշվում եք, հա, մտքում, պարոն Լևոնյան։ Սովորաբար մեր հյուրերին 30-40 վայրկյանը բավական է լինում, ձեզ կարծես չբավականացրեց 1 րոպեն, դուք ունեք հոյակապ հնարավորություն շարունակելու, խոսքը արդեն երեխաներ, շնորհակալություն։ Որոշ բաներ իհարկե պատմեցիք ձեր մասին, բայց նույնիսկ չեք էլ պատկերացնում, թե որքան բան դեռ պիտի պատմեք։ Մեզ մոտ սովորաբար պատմում են նաև այն, ինչ երբևէ չէին պլանավորել պատմել որևէ մեկին։ Երեխաներ, պատրաստ եք։ Այո։ Ուրեմն, սկսեցինք առաջին հարցը։ Լավ, սկսենք ես կողմից, քանի որ ես ծախլիկ եմ։ Ասա դու։ Այո։ Բարև ձեզ, ես Նարեկ Փափուճյանն եմ, 11 տարեկան։ Ինձ հետաքրքիր է, ինչ է նշանակում դերի տակ մնալ, ձեր հետ դա պատահել է։
Ինչքան վատ է, գիտես տղա ջան, որ Նարեկ ջան, որ կան այդպիսի դեպքեր, որ դու հիմա այդ հարցը տալիս ես։ Դա աշխարհի ամենավատ բանն է, որ կարա մարդու հետ պատահի։ Կան մեծ դերասաններ, մեծ արտիստներ, որոնք հոգեբանորեն տրամադրվում են դերին եւ ինչ-որ խնդիրներ են ունենում առողջական եւ այլ, բայց դրանից հետո նրանք ինչ-որ որոշ ժամանակ հանգստանում են, եթե պետքա ինչ-որ հոգեբանական բուժումներ են անցնում, բան եւ ամեն ինչ դժվում է։ Ո՞նց կարող ես դերի տակ մնալ, չէ՞ որ դու մարդ ես, որ ներկայացում ես տարբեր մարդկանց ճակատագրեր։ Մի բան խաղաց դուրս գա, տենց էլ ես անդադ։ Ոնքում ճանը կտենց բանը հայտարարությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հենց դու, ու մոտ կարմիր խոսափողն է։ Բարև ձեզ, ինչպես եք։ Շատ լավ, դուք։ Ես էլ շնորհակալ եմ։ Հարցս այսպիսին է. եթե Հոլիվուդը որոշեց ձեր մասին ֆիլմ նկարել, ով կլիներ, ում կուզեիք, որ լիներ գլխավոր դերակատարը։ Նախ սկսենք նրանից, մի քիչ անկեղծանանք, որ Հոլիվուդը շատ փակ, եթե չասեմ մաֆիա, այլ կասեմ կազմակերպություն է, եւ այնտեղ ընկնելը շատ դժվար է, դու պետքա ոնց ասեմ, այստեղ ծնված, մեծացած ու մենտալիտետը այստեղ զարգացած չի լինի, այլ պետքա լինես լրիվ իրանցից մեկ, այսինքն իրանց երկրից։ Եվ չեմ հավատում, որ իմ մասին ֆիլմ կնկարեն, եւ չեմ էլ ուզում անկեղծ ասած իմ մասին ֆիլմ նկարել, որովհետեւ ես դեռ այնքան բան ունեմ անելու։ Մի քիչ էլ անեմ, հետո նոր այստեղ եթե կցանկանան տենց վավերագրական բաներ կնկարեն, որ կնստեն ու սենց տխուր կխոսեն, բան նա գիտեք, այնպիսի մարդ էր բան։ Ես միշտ այն հումորով եմ վերաբերվում, որտեվ կան, չէ, տենց հավաքվում ու հենց մահանումա նոր տենց սկսում են տենց կարևոր բաներ ասել, բայց կենցանության օրոք դե ոչ ոք զանգում, ա ոչ ուզում եմ լավ բան անի իր համար։ Շնորհակալություն հարցը։ Հոլիվուդյան ամենասիրելի դերասանը ով է ձեր։ Հոլիվուդում վատ դերասաններ չկան։ Դուք չեք տեսնի մի ֆիլմ, որտեղ դերակատարները կամ ամենահետևում, որ մի երկու բառ պետք է ասի, դա լինի վատ դերասան, կրթություն չունեցող կամ պատահական այդտեղ հայտնված մարդ, ի տարբերություն չեմ ասի լավ։ Շնորհակալություն։ Այդու Բարև ձեզ, ես Այդա Սահակյանն եմ։ Դժվար էր արդյոք խաղալ թուրքի կերպարը անատոլական պատմություն ֆիլմում։ Բարև Այդա, շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ասեմ, որ հետո ինչպես պարզվեց, որ ինքը հայ էր, չէ՞։ Եվ ես դերը կառուցելիս, հա, ռեժիսորի հետ, սցենարիստների հետ երբ խոսում ենք, մենք որոշել ենք, որ այդպես կառուցենք դերը, որ եթե ուշադրին նայեմ եք ֆիլմը, կողքի իր այդ երկրի, այդ ոնց որ ասացիր, թուրք, այդ մնացածը իրանից շատ տարբերվում է։ Ինքը հենց այտենց չի, ոնց որ մնացածն են։ Մենք նկարահանումներից առաջ աշխատանքի ժամանակ մենք որոշել ենք, որ հենց իրան պետք է այնպես անենք, ինչպես իսկական հենց լավ հայեր կան, է, մի քիչ հենց, բայց հայ են իրանք։ Ապրես, շնորհակալ եմ հարցի համար։ Շնորհակալություն։ Այդու։ Բարև ձեզ, ես Բաբան Էդուարդն եմ։ Երբևէ ձեր կյանքում եղել է մի տեղ, որ զգացել եք աստծո գործունեությունը, պատմեք դրա մասին։ Գիտես, երբ ամեն օր, որ զարթում ես, ինչ-որ մի հետաքրքիր բան կատարվում է, ու հենց այնպես չի լինում, միշտ ինչ-որ կարևոր պահի, կարևոր դեպքերի, հա, երբ որ շատ հուսահատված ես կամ ինչ-որ հաջողության մոտ ես, ինչ-որ մի հետաքրքիր ազդակներ լինում ա, ու դու դա պետքա կարողանաս զգալ։ Մարդ կա, ընդհանրապես չի զգում, դա իրան չի էլ կպնում։ Այդպիսի հիանալի անեկդոտ կա, որ ասում ա, ես մինչև 8-րդ դասարան եմ սովորել, այստեղից գալի մտնում, այստեղից դուրս էր գալիս, 10 չհասա։ Են ուստի ասում ա, ես էլ երկրորդ, ասում ա, ինչի, ասում ա, դե իմ մոտ գալի կպնում, ընգնում էր, չէր մտնում։ Մարդիկան, որ չեն զգում, ես կարծում եմ զգացել եմ, զգում եմ եւ դեռ կշարունակեմ զգալ, որովհետեւ առանց դրա երևի ոչ թե դժվար է, այլ երևի անհնար է։ Շնորհակալություն։ Ապրես։ Ահա։ Այդու։ Դու
Դուք նվագում եք արդյոք որևէ երաժշտական գործիքի վրա եւ եթե ոչ, ապա որ երաժշտական գործիքի վրա կցանկանայիք նվագել? Անկեղծ ասած, միշտ երազել եմ գործիքի վրա նվագել եւ կարծում եմ դեռ ուշ չի, որովհետեւ ասում են, որ ես շատ ունակ եմ եւ կարող եմ դեռ մի քանի տարվա մեջ հասնել ինչ-որ երաժշտական գործիքի վրա նվագել, ինչը կարծում եմ շուտով կլինի, որովհետեւ շատ եմ սիրում եւ շատ եմ ափսոսում, որ փոքր ժամանակ այդ հնարավորությունը չի եղել գնալ ինչ-որ երաժշտական դպրոց, գործիքների վրա սովորել նվագել, բայց ես ցանկանում եմ անպայման ինչ-որ մի գործիքի վրա կարողացեք նվագել, դրանից եւ երաժշտությունն է աստվածային մնում երևի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ըստ ձեզ, ինչով է տարբերվում լավ դերասանը վատ դերասանից։ Լավ հարցեր, գիտես։ Դե որ չնեղացնեմ երևի շատ-շատերին, հա, երևի կարիք չկա այս օրերին նեղացնել ոչ մեկի։ Երևի թողնենք դա հանդիսատեսին։ Շատ բան հանդիսատեսից է կախված, իր դաստիարակությունից, իր աշխարհ ճանաչելությունից, իր կրթվածությունից, թե որն է ինքը ընկալում իրականում արվեստ։ Բոլորն էլ կարող են կանգնել ու նույն բանը անել, չէ՞։ Ամեն մեկը տարբեր, բայց հանդիսատեսը ոնց կընկալի դա, որքանով էր նա ազնիվ, որքանով էր անկեղծ, որքանով էր իր հոգին դնում իր արած գործի մեջ, դա երևի թողնենք հանդիսատեսը թող որոշի։ Եղավ, շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Ձեզ։ Ես Սյուզաննա Գասպարյանն եմ, ինձ հետաքրքրում է, եղել է ձեր կյանքում այսպիսի մի դեպք, երբ դուք ֆիլմում խաղացել եք, հետո զղջացել, կամ հրաժարվել եք, հետո զղջացել։ Ոչ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, իմ անունն է Լիլիթ, ես 10 տարեկան եմ, եւ ինձ հետաքրքրում է, որ դուք երբևից է ձեր երեխաների հետ լավ ժամանակ անցկացրել եք, երբ որ դուք ազատ ժամանակ եք ունեցել։ Իհարկե։ Գնացինք։ Գնացինք։ Ողջույն, ես Արսեն Բալայանն եմ, իմ հարցը հետևյալն է։ Այստեղ գալուց առաջ ես ուսումնասիրեցի ամբողջ YouTube-ը եւ սոցիալական ցանցերը եւ տեսա, որ դուք ոչ մի հարցազրույց չունեք, կմանրամասնեք ինչու։ Ես մի հատ այնպես էտապա գալիս եմ, որ շատերի մոտ լինում է, երբ որ երիտասարդ ես, նոր ֆիլմեր ես նկարվել, քեզ սկսում են ճանաչել, բան այն, որ հարցախեղդ, ինտերվյուա խեղդ, էլի բան, վերջում հասկացա, որ ինչքան քիչ խոսես, կյանքում էլ այդպիսի իրականություն կա, ճշմարտություն կա, ինչքան քիչ խոսես, քո լեզուն քո ճշնամին։ Հետո հասկացա, որ գուցե ուշուշ խոսեմ, բայց կարևոր բաներից խոսեմ դրա համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ, ես ներկարարյան Վիկտորյան եմ, 13 տարեկան։ Եթե ես չեմ սխալվում, ինչու դուք չեք նկարվում գովազների մեջ։ Փողը քիչ են տալիս։ Դե չեն առաջարկում, ես, բայց մեծ սիրով համաձայնվեի, որովհետև հիմա շատ կարևոր էտապ է իմ կյանքում, ես դրա մասին գուցե հետո կհասցնենք խոսել, ալբոմ եմ անում մեր մասին, իմ կարծիքով մեր մասին, և դրան պետք է մեծ գումարներ։ Շնորհակալություն։ Որը կլիներ ամենակարևոր խորհուրդը, որ կտայք երեխաներին։ Չհիասթափվել, չընկճվել, չկոտրվել ոչ մի պարագայում, ոչ մի դեպքում, մեծերից քաղել այն, ինչ գտնում եք ձեզ համար ճիշտ է, լինել օրինակ բոլոր ազգերի համար, թե ինչպիսին կարող է լինել հայը, ինչ մտածելակերպ ունի, աշխարհում երկրագնդի վրա տեղ ունի ապրելու, ինչ տեսակա, ինչ գույն է ինքը այս երկրը, առանց հայի անգույն կլինի, չէ՞, երկրագունդը։ Դրա համար մենք պետք է հասկանանք, թե մենք մեզ ոնց ենք ներկայացնում։ Մենք շատ հաճախ մենակ խոսում ենք ու մի քանի րոպե անցնում է, արդեն ոնց որ դիմացինը հոգնում, ասում է, ինչ որ անդադ խոսում ես ու
ոչ մի բան չկա։ Մենք դրա համար ես միշտ երազել եմ, որ մենք ունենանք ներկայանալի արժեքներ, այսինքն երաժշտություն, ֆիլմ, վավերագրական ֆիլմեր, ինչի՞ եմ անդադար շեշտում ֆիլմեր, որովհետև տեսողականը շատ կարևոր է։ Մենք շատ հաճախ ամբողջ աշխարհին ասում ենք, որ մենք առաջին քրիստոնյան ենք, մենք էս ենք, են ենք ու էսպես որ նստում ենք, դրա տեղը կարելի էր 2-3 հատ այնպիսի ֆիլմ նկարահանել, որ մարդկանց ցույց տալ եւ ասել, էս ենք մենք։ Երկար բարակ որ չխոսեմ, 2 ժամ քո կյանքից կտրի, դիր էս նայի թե ովա այը։ Ինչի՞ չունենք։ Քեզ եմ հարցնում։ Չգիտեմ։ Բա, ես էլ չգիտեմ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Հայկն եմ Սուլթանյան։ Ես գիտեմ, որ դուք շատ հայրենասեր մարդ եք։ Ինչ կցանկանայիք մեր հայրենիքին տվյալ պային եւ ինչ եք անում դուք ձեր հայրենիքի համար։ Ողջույն եւ բայց շնորհակալ եմ հարցի համար։ Հայրենասիրությունը սկսվում է հայրենիքը ճանաչելուց։ Ես շատ կուզենամ, որ մենք ճանաչենք մեր հայրենիքը։ Մենք շատ քիչ գիտենք մեր հողու ջրի, մեր երկրի, մեր պատմության մասին։ Ես կուզենամ, որ դրա մասին ավելի շատ լուսաբանվի ու դուք էլ գնաք անդադար հասկանաք, այս որտեղ է, այն որտեղ է, այնքան սիրուն, կարևոր ու հետաքրքիր առաջիկա 50-60 տարիներին ապրելու կարևոր նյութեր կգտնեք, թե ոնց պետք է դասավորվի մեր կյանքը հետո։ Այս պահը հասկացանք, այս պահը շատ դժվար է։ Մենք ոնց ենք վերաբերվում այս պահին։ Իրականում պետք է մտածել։ Պետք է մտածել, ով ենք մենք, ինչ ենք ուզում ու ուր ենք գնում։ Իհարկե շատ ծանր ու ցավալի, հա, երևի չգիտեմ, բարերը քիչ են, որ ներկասնես, թե ինչ կորուստներ ունեցանք։ Բայց չէ, որ խավարից հետո է միշտ լույսը բացվում։ Դժվարությունները հաղթահարելուց հետո է մեծ հաղթություններ լինում։ Այսքան է երևի։ Իսկ ինչ եք անում դուք ձեր հայրենիքի համար։ Ես ինչ արել եմ իմ ողջ գիտակից կյանքում, դրա մասին չեմ սիրել խոսել։ Եվ չեմ էլ թողնում ուրիշները խոսեն, որովհետև եթե ինչ-որ մի բան անում ես, դու պարտավոր ես դա անել։ Ոչ թե անել ու ասել, գիտեք, ես այս ընթացքում ես արեցի, այն արեցի, չէ։ Դու պարտավոր ես դա անել, առանց հետին մտքի, որ հետո կգնահատեն, կամ հետո ինձ կճանաչեն, կամ հետո ես իմ ինչ, չէ։ Ամեն մեկս, յուրաքանչյուրս, դուք էլ, որ մեծանաք, արեք այն, ինչ պարտավոր եք անելու, առանց շահի, առանց հետին մտքի։ Ես իրականում ինչքան որ իմ ուժերը ներելա, ես ահագին բան եմ արել այս մասին, այսքան։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Օսանան եմ։ Դուք նկարահանվել եք վերջին ուսուցիչը ֆիլմում, եւ ըստ ձեզ ձեր կերպարը համապատասխանում է ժամանակակից ուսուցիչների դերին, եւ ըստ ձեզ ինչպեսին պետք է լինի ժամանակակից ուսուցիչը։ Ժամանակակից բառը այնքան են հիմա օգտագործել ու դարձրել զրո, որ չես կարողանում հասկանալ ժամանակակից ուսուցիչ։ Իհարկե ժամանակակից լինելը շատ լավ բան է, բայց յուրաքանչյուր ժամանակաշրջանում ուսուցիչը պետքա այնքան կրթված գիտելիքներով հարուստ լինի, այնքան մեծ կյանքի փորձ ունենա, որ հասկանա, որ իր անձը դնի մի կողմ ու յուրաքանչյուր աշակերտի էությունը հասկանալով, հա, փորձելով ուսումնասիրել նրա բնույթը, փորձի նրանց հետ կյանք անցնի, փորձի օգնել նրանց, փորձի դաստիարակել։ Եթե ժամանակակից ուսուցիչը, պարտադիր չի, որ ճղճղած ջինսեր հագնի, այտենց iPod, ինչ-որ այտենց բաներ դնի ականջներին, ու այտենց գնա բոլորն ասեն, այո, ես ինձ ժամանակակիցը, աբսոլյուտնա։ Ոչ մի դեպքում։ Ուսուցիչը պետքա լինի ընկեր, ծնող, խորհուրդ տալ պետք չի, խորհուրդ թող չտա ուսուցիչը։
իմ կարծիքով իհարկե, որովհետև խորհուրդ տվողները շատ են եւ դա լավ բան չի, ես չեմ սիրում, որ խորհուրդներ են տալիս։ Կարելի է սեփական օրինակով ցույց տալ, կարելի է ինչ-որ հետաքրքիր բան պատմել, ոնց որ անում էր երջանկահիշատակ պապս Խորեն Աբրահամյանը, կյանքում խորհուրդ չի տվել, ինքը եթե ինձ կոնկրետ, եթե տեսնում էր ինչ-որ բան ունի ինձ ասելու, ասում էր օրինակ, գիտես Հովհաննես Թումանյանը, որ գրել է այս գործը, այնտեղ այսպիսի մի նախադասություն կա, ինքը ինչ-որ տենց հետաքրքիր օրինակներ էր գտնում բերել, ու դու պետք է ապուշ լինեիր, որ չհասկանայիր, թե կոնկրետ քեզ ինչներ վերաբերում այդ պատմությունից։ Մերսի շատ։ Շնորհակալ։ Բարև ձեզ, ես Հակոբն եմ։ Ինձ հետաքրքրում է մի հարց։ Օրինակ շատ հայտիների երեխաներ հիմա նկարվում են սիրալներում, ֆիլմերում եւ նույնիսկ հաղորդումներ են վարում։ Արդյոք դուք կուզենայիք երեխաները, ձեր երեխաները շարունակեն ձեր ուղով լինեին դերասան կամ ինչ որ հաղորդում վարեին։ Գիտես, դա նորմալ բնական բան է, մարդիկ մեծանում են ընտանիքում, որտեղ ծնողները իրենց արվեստագետներ են, հա, ամբողջ օրը էկրաններին են եւ ուզում են իրանք էլ, հա, եթե իրանց մոտ ինչ-որ մի բան ստացվում է, թողանեն։ Ես երբեք իմ երեխաներին չեմ այդպես կոնկրետ արգելել, ասել այս բանը մի արեք, այն բանը մի արեք։ Ես կարծում եմ դաստիարակությունը, երբ տնից գալիս է, երեխաները արդեն գիտեն ինչ կարելի է, ինչ չէ։ Իմ երեխաները զբաղվում են երաժշտությամբ, զբաղվում են արվեստով, զբաղվում են սպորտով։ Երևի ժամանակ չեն ունենում այդ քո ասած բաներով զբաղվել, եւ դա լավ է երևի։ Հետո կմեծանան, կորոշեն իրանց մոտ որն է ավելի լավ ստացվում, թող դրանով էլ զբաղվեն։ Կարևորը ճաշակը, մակարդակը եւ հայությունը։ Իսկ կա այնպիսի մի բան, որով նրանք զբաղվում են, բայց դուք չեք ցանկանա, որ դրա մեջ իրենց սերք տենում։ Գիտես, ամեն ինչ էլ պետք է այս կյանքում։ Ես երբեմն թատերական ինստիտուտում, երբ դերասանների, հա, ապագա դերասանների հետ շփվում եմ, ես ասում եմ, դուք մի վախեցեք սխալվելուց, ամեն ինչ էլ փորձեք։ Իհարկե չափի մեջ, ամեն ինչի մեջ դա չի մտնում, որ գնաս ու այնպիսի բան անես, որ ամբողջ ազգը թքի վրա էդ հետո։ Չվախենալ սխալվելուց, անթատ փորձել, չկոտրվել, կարծում եմ ինչքան շատ արգելես, այնքան շատ իրանք ելքը կգտնեն այդ անելու։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Մարանյան Զարուհին եմ։ Որն է ձեր սիրելի հեքիաթը եւ մուլտֆիլմի հերոսը։ Ողջույն, շնորհակալ եմ հարցի համար։ Անկեղծ որ ասեմ, հիմա ժամանակները այնպիսին են, որ այդ հեքիաթներից ավելի գունեղ, ավելի հետաքրքիր, հա, այդպիսի կոմիքսներ են նկարահանվում, որ ակամայից դուք կարող եք մոռանալ այն հեքիաթները, այն լավ բաները, որ մենք մեր սերունդը մանուկ ժամանակ կարդացել ենք, բայց ես օրինակ միշտ հիշում եմ ու փորձում եմ իհարկե երեխաներին փոքրին ասել, այս հեքիաթը կարդացեք, այն հեքիաթը, որ իրականում կարդալը շատ կարևոր բան է։ Կարդալը զարգացնում է քո ֆանտազիան, զարգացնում է քո բառապաշարը, քո հոգին։ Կարելի է եւ կարդալ եւ նայել այդ ֆիլմերը, չէ՞, իսկ ես սիրած հեքիաթ։ Երևի այդպեսի սիրած հեքիաթ չունեմ, ես բոլորն էլ որ կարդում եմ, ես ոնց որ գնամ այդ հեքիաթի մեջ, մի քիչ մնամ այնտեղ, տանջվեմ կամ ուրախանամ հերոսների մեջ, հետո նորից գնամ իմ գործերով։ Ես բոլորն եմ սիրում կարդալ ու բոլոր հեքիաթներն էլ, որոնց մեջ կա իհարկե խրատական բաներ, դրանք հիանալի են, որոնց մեջ կա հումորային, դրանք շատ սիրուն են։ Լավ միտք ծնվեց հիմա, ինչի չվերցնել մեր հեքիաթները, չէ՞, որ DC Comics-ը, Marvel-ը, իրանք են ինչ-որ հեքիաթային բաներ, ինչի չվերցնել ու մենք անենք մերը, հա՞։ Կարելի է, չէ՞։ Ուսում եմ մեզ կլսենք եւ մի 150 տարի հետո գուցե մի բան կարելի է անել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ես Էռնան եմ։ Վերածննդի ժամանակաշրջանի գրող, փիլիսոփա Նիկոլո Մաքիավելին ասում էր, որ նպատակը արդարացնում է միջոցները։ Համամիտ եք նրա հետ, նպատակը իրոք ցանկացած միջոց արդարացնում է։ Կարծում եմ, այո։ Եթե
նպատակը ազնիվ է, արդար է ու քո ժողովրդի համար է իհարկե։ Իսկ եթե այդ միջոցով դուք վնասում եք ուրիշներին։ Ուրիշ ազգերին։ Ազգերին չէ, նույնիսկ կողքիններին։ Իհարկե չէ, իհարկե եթե մենք այս խոսակցությունը բացենք, սա մեզնից ավելի շատ ժամանակ կտանի, որովհետև ճյուղեր կան այս հարցերի տակ, թե քո ազատությունը որտեղ է վերջանում, երբ սկսում է ուրիշի ազատությունը։ Կարծում եմ ամեն մեկը իր փիլիսոփայական, հա, լոզունգներն ունի ու ապրում է այդպես։ Եվ չվնասելու մյուսի նպատակները հազար ու մի միջոց կա, բայց մենք միշտ անուշադիր ենք, մենք մեր կողքինի հանդեպ անուշադիր ենք, մենք այն մյուս մարդկանց հանդեպ անուշադիր ենք, շատ հաճախ չենք հասկանում, որ կարող է վիրավորենք։ Օրինակ ես իմ հա օրինակը բերեմ, եթե ինչ-որ մի բան ուզում եմ հիմա այս տարիքում ասեմ կամ անեմ, հազար տեսակ մտածում եմ, այդ մարդուն հարմարա թե չէ, ինքը ոնց կմտածի, իմ նպատակը կհասնի, իմ միջոցները կաշխատեն իմ նպատակի համար, գուցե դա նրան վնասի, ու այդպես ինքը շատ ծանր այնպես աշխատանք է մտածելու հետ կապված։ Եվ գուցե հա ինչ որ տարիք կա, մարդիկ այդպես ապրում են, որ թքած դե հիմա ինչ ուզում ա թող լինի, կարևորը ես իմ նպատակին հասնեմ, բայց երևի պետք ա լինեն ազգում, հա, երկրագնդի վրա այնպիսի մարդիկ, որ հենց կոնկրետ այդպես չմտածեն, այլ մտածեն, որ մի քիչ պետք ա հարմարվել ու զգուշ լինել ու չնեղացնել մարդկանց, որովհետև երբ որ ժամը գա, այդ նեղացնողները գուցե չգան քո կողքը կանգնեն։ Իսկ դուք այդ հարմարվող տիպին եք պատկանում։ Ես հիմա փորձում եմ այդպես, հա, այս ժամանակաշրջանում հիմա, հա, փորձում եմ այդպես լինել, փորձում եմ, իհարկե մի քիչ ես էլ սխալական եմ, մի քիչ, շատ-շատ սխալներ ունեմ ես, լինում են դեպքեր, որ մեկ-մեկ տոնց են, որ ասում են կողը կարող է չթողի, ես այս իմ ասածները լրիվ անեմ, փորձում եմ, հիմնականում իմ ուժը, եռանդը, ջանքերս դրա վրա են, որ փորձեմ բոլորին օգտակար լինել, իհարկե դա անհնար է, չես կարող բոլորին օգտակար լինել, բայց ինչ որ չափով փորձում եմ, եթե ինչ որ իմ կարիքը կա, փորձեմ ընտեղ լինել, որտեղ ինձ սպասում են, եւ իմ ներկայությունը նրանց տհաճություն չի պատճառի։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ես Գայանե Հովանիսյանն եմ, ու ինձ հետաքրքրում այն հարցը, որ Շեքսպիրի հերոսներից ում կուզեիք ամենաշատը մարմնավորել։ Ես երջանիկ կլինեմ Շեքսպիրի յուրաքանչյուր հերոսի մարմնավորելու, եթե կարողանամ իհարկե, որովհետև անգերազանցելի մեծություն է Շեքսպիրը, թե իր բոլոր կերպարները, գրեթե բոլորը իհարկե։ Ժամանակաշրջան է եղել, երբ Հայաստանը միշտ համարվել է, թատրոնները հայկական միշտ համարվել են Շեքսպիրյան, հա, ու շատ ներկայացումներ մենք ունենք, ունեցել ենք, իսկ հիմա ինչ-որ, չգիտեմ, ժամանակն է երևի այդպես տիպել, թե ինչ, մի տեսակ դադար է այդտեղ, բայց կարծում եմ շուտով նորից կբեմադրվեն Շեքսպիրներ, որովհետև այդպիսի միտք, այդպիսի հանճարեղ հոգի շատ քիչ կա, և ինչքան շատ լինի, ինչքան մարդիկ հաճախ են թատրոն, այնքան մեր որակը ամենօրյա կենցաղի, հա, մի քիչ կփոխվի, մենք չենք հաճախում թատրոն, իհարկե դա չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, դա երկկողմանի է, թատրոնը պետք է ինչ-որ հետաքրքիր լինի, հետո պահանջենք, որ մարդիկ ինչի չեն գնում, հետո մարդիկ պետք է ուզենան գնան թատրոն, այլ ոչ թե գնալ, չգիտեմ, ամեն օր կարող ես գնալ նստել այդ կաֆեն, այդ նույն բանը անել, բայց մի հատ էլ կարելի է գնալ թատրոն, այնքան բան է փոխում թատրոն, այնքան հարցեր է տալիս, այնքան հարցերի պատասխաններ է տալիս, խնդրում եմ, բոլորդ գնացեք թատրոն երբեմն։ Շնորհակալություն։ Դու ասա, դու իմ հարցը հետևյալն է, երբ որ դուք մանուկ տարիքում նկարահանվում եք ֆիլմերում, ինչ եք զգում ձեր մեջ և ով էր ձեզ ուղություն տալիս։ Ինչպես ասեցի, ես մեծացել եմ արվեստագետների ընտանիքում, մանուկ տարիքում այդքան շատ չեմ նկարահանվել, նկարահանվել եմ Նոյ ֆիլմում Խորեն Աբրահամյանի հետ, ես այնտեղ համարյա քո տարիքի ու քո բոյի եմ, և հիշում եմ, որ
հասկացել է ինչ պետք է անեմ, այնտեղ ինչ որ բան հատարակում, ես ծխի մեջից վազելով գալիս եմ, աչքը ստորելով ասում եմ, պապ, պապ, տեսար ոնց տրակեց։ Այդքան բանը հասկացել էի ու երևի դրանից ավել ոչինչ պետք էլ չի այդ տարիքում, ընդամենը շատ շփումը, ճանաչելը, այս գործը, այդ ամեն ինչը սիրելը, կարծում եմ սկզբի համար բավական է։ Շնորհակալություն ձեզ, լավ ժամանց։ Ապրեք։ Խնդրեմ։ Ինչպիսին եք հիշում ձեր պապիկին, նա կարևոր դեր ունեցել է ձեր գործունեության մեջ։ Գիտես, ես միշտ հիշում եմ նրան, ինքը ոնց որ քո պապիկը, ոնց որ բոլորի պապիկ տատիկները միշտ ձեզ հետ են, չէ՞։ Ինքն էլ միշտ ինձ հետ է ու իհարկե մի օր մենք նորից կշփվենք իրար հետ, կարծում եմ ես ու իմ նախնիները, հա, կարելի է այսպես ասել։ Բայց այս ընթացքում մենք շատ կարոտում ենք իրաց ու կարևոր է հիշենք նրանց։ Մարդիկ մահանում են այն դեպքում, երբ էլ նրանց չեն հիշում, ոչ թե ֆիզիկապես, հա, մարմնով, երբ որ իրանք էլ ձեր կողքը չեն, այլ այն ժամանակ, երբ որ էլ չեք հիշում, էլ չեք այցելում նրանց շիրիմները, էլ ձեր երեխաներին, թոռներին չեք պատմում, ովքեր են եղել իրենց նախկիները, քո մեծերը, այդ դեպքում են նրանք մահանում, թե չէ նրանք միշտ մեզ հետ են։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Մարիաննան եմ։ Ընկերությունը պետք է գտնել ավելի լավ բաների մեջ, քան դուք ինքներդ եք։ Մեջբերումը վերջին ուսուցչից է։ Ձեր կարծիքով, ինչպես պետք է լինի ընկերությունը և դուք ձեզ համարում եք լավ ընկեր։ Ընկերությունը պետք է լինի 24 ժամյա, հա։ Ընկերությունը պետք է լինի անշահախնդիր։ Ինչի մեջ եք դուք գտնում ընկերությունը։ Երևի կյանքն է այդպես դասավորում։ Ես չեմ, հիմա կոնկրետ չեմ կարող քո հարցին պատասխանել, թե ինչի մեջ եմ ես գտնում։ Մեկ էլ զգում ես, ընդհանրապես իմ հոտ զգայական շատ բաներ ա լինում, ես եթե զգում ես, որ քո ընկերն ա, էլ վերջացավ, էլ ներում բեկում չկա, պետք չի ինչ-որ մանգալ ասել, այս սրա մեջ կլինի ինձ ընկեր, կամ նրա մեջ, չէ, կամ ընկերություն կա, կամ չկա։ Շնորհակալություն։ Ասա։ Ես Սայան Ալեքս, իսկ եթե ապագայում հնարավորություն կա, որ դուք խոշոր ընկերությունների հետ համագործակցեք, օրինակ Marvel, Warner Bros, Pixar… Ոչ, որովհետև ընդեղ մեզ չեն ուզում, որովհետև մենք պետք է սարքենք։ Մենք պետք է ստեղծագործենք, մենք պետք է մերը ստեղծենք, մենք պետք չի, որ մտածենք, պետք է գնանք ընդեր։ Իսկ օրինակ դուք կուզնեիք ձեր կամպանիան բացեիք ընկերությունը։ Հա, ինչի՞ չէ, կարծում ես վատ բաներ կանենք։ Չէ, հակառակը։ Բայց դու գիտես, որ չես կարողանում գումար գտնել ինչ-որ 1-2 շատ կարևոր գործ անելու համար, ուր մնաց կամպանիա բաց։ Մենք չենք հասկացել, որ մեր գումարը, ուժը կարելի է դնել այդպիսի բաների վրա, որովհետև տես, հիմա բոլորը, ամբողջ աշխարհը գիտի հունական դիցաբանությունը ինչ բան է։ Ինչի շնորհիվ գիտես, ֆիլմերի։ Իսկ մեզ ոնց գիտեն, մեր մասին, մեր ժողովրդի, մեր անցյալի մասին պետք է հավաստի ու կարևոր ճշմարտությունից չփախնել, հավաստի կարևոր ֆիլմեր նկարել անընդհատ, ավելի խուսափելու մի փոքրիկ ձև նաև։ Շնորհակալություն։ Ապրես։ Ինչ խորդ կտայք ապագա փոքրիկ դերասաններին կամ երաժիշտներին։ Խորդ կտամ, չէ, երևի կցանկանամ, որ յուրաքանչյուր ամենաբարդ նույնիսկ ժամանակաշրջանում, հա, երկրի դու կարողանաք ճեղքել ու ստեղծագործել շատ կարևոր ու հետաքրքիր, մարդկանց օգնող, սնուցող, նրանց հոգեկան վիճակը փոխող, նրանց դասերակցությունը, մտածելակերպը փոխող գործերով զբաղվեք, դա կլինի երգ, դա կլինի նկարչություն, դա կլինի ֆիլմ, դա կլինի հեռուստասերիալ։ Վերջ։ Ամեն անգամ շուզանալով արտասանում եմ այս բառերը, բայց իսկապես վերջ, երեխաների հարցեր տալու ժամանակը ափսոս սպառվեց։ Եկեք ծափարենք մեր հյուրին, հարգելի երեխաներ։ Պարոն Լևոնյան, վստահ կարող եմ ասել, այսօր ձեր երկրպագուների բանակն էլ ավելի մեծացավ։ Հրաշալի լեզու եք գտնում երեխաների հետ։ Ինչպես է դա ձեզ հաջողվում։ Գիտեք, գուցե չի հաջողվում, ես անընդհատ մտածում եմ, որ չի հաջողվում։
Ինչ անեմ, չգիտեմ։ Ինձ թվում է ես կարծում եմ, որ ավելին կարող եմ ես։ Բայց ոնց որ չեմ հասցնում, թե ինչը չի բավականացնում ինձ։ Ես շատ եմ ուզում երեխաներ հետ շփվեմ։ Շատ կներեք այսօր, որ կարծում եմ հարցեր կային, որ չհասցրեցինք, բայց ես էլի կգամ, խոսք եմ տալիս։ Կգամ, նորմալ հարցեր կտանք, ավելի երկար, չգիտեմ, կամ շատ ավելի կշփվենք իրար հետ, որովհետև ես ձեզնից սովորում եմ։ Ոնց որ դուք եք ինձ ինչ-որ հարցեր տալիս, ուզում եք բան լսեք, ես էլ ձեզնից եմ սովորում։ Երբեք չկորցնեք սովորելու հատկությունը, սովորեք։ Մանկավարժին բնորոշ համեստ գտնվեցիք, պարոն Լևոնյան, իսկ դուք պատրաստ եք ընտրել այսօրվա լավագույն հարցը և հարցի հեղինակին հանձնել մրցանակը։ Մտապահել եք այդ լավ հարցը ձեզ համար։ Ես որոշել եմ հետևյալ կերպ անեմ, քանի որ բոլոր հարցերն էլ ինձ շատ հետաքրքիր էին և չեմ կարող մեկին առանձնացնել, ես որոշել եմ ամեն մի սեկտորից, ճիշտ եմ ասում սեկտորից, ընտրել մի հոգու և տալ շատ հետաքրքիր գիրք և խնդրել կամ խոստանալ, որ գիրքը կարդալուց հետո գուցե փոխանցեք հաջորդին, կամ հիմա ամոթ բան չկա, ժամանակները փոխվել են, գուցե այդ գրքերը լինեն պլանշետում կամ ինտերնետային տարբերակով կարդալ, կարևորը թե ինչ եմ ես ուզում նվիրել ձեզ, այդ ամենակարևորը։ Սկսենք այս կողմից, ես Կոմիտաս Վարդապետ Նամականի, ես շատ եմ ուզում, որ դու կարդաք ես գրքերը ու ընդհանրապես մեր մեծերի կյանքը ուսումնասիրելը, նրանց հիշելը, նրանց փոխանցելը ձեր զավակներին, ձեր ընկերներին, նույնիսկ ձեր մեծերին, ինչի՞ չէ, գուցե մեծեր կան, որոնք չեն իմանում, այլ դուք կարդաք նրանց ասեք, հավատացեք ձեր հոգին, ձեր կյանքը, ձեր ապրածը ինչ-որ չափով կփոխվի դեպի լավը։ Պարոն Լևոնյան, որպես հանդիպման ավարտ, մի լավ բան մաղթեք երեխաներին, հրաժեշտ տվեք նրանց և կհանդիպեք այնտեղ, որտեղից այսօր սկսեցինք զրույցը։ Երբեք չկորցնեք ձեր երազանքները ձեր այս մանկական ազնվությունը, ազնիվ եղեք միշտ, միշտ, եթե մեծանակել ես այդ երեխայական ուրախությունը, հրճվանքը, զարմանալու ունակությունը, երբեք չկորցնեք։ Շնորհակալ եմ ձեզ։ Այսօր դուք հրաշալի զգացողություններ և վստահ եմ նաև շատ գեղեցիկ գաղափարներ արտնացրեցիք երեխաների մոտ։ Իսկ ինչ եք դուք ձեզ հետ տանում այսօրվա հանդիպումից։ Ես տանում եմ ինձ հետ անկեղծություն, բնական հարստություն, բնական հարստություն, որ շատ երկար կմնա ինձ հետ, որովհետև կարծում եմ երեխաները հասկացան իմ անկեղծությունը և նույն էլ ես ետ ստացա իրենցից։ Նրանք երևի սպասում էին ավելի ճիշտ նախադասություններ օգտագործող, իրենց ուս հարցի պատասխանը իրենց իմացածով պատասխանող մարդկանց, բայց ես այսպես ենց կիսատ պրատ, գուցե ոչ շատ ճիշտ գեղեցիկ հայերենով, բայց կարողացանք անկեղծ ու ինչպես միշտ ժամանակը քիչ կարոտով սպասելիքով ակնկալիքներով եմ գնում այստեղից։ Իսկ եղան հարցեր, որ երբեք չէիք պատկերացնի, որ կհնչեն։ Ես ավելի էի սպասում, բայց գուցե հաջորդին։ Էլի կգաք մեզ հյուր։ Անպայման, սիրով։ Ուրեմն ասում եմ, մինչ նոր հանդիպում։ Մինչ նոր հանդիպում։ Դե երեխաներ, հիմա երբ մեզ էլ ոչ ոք չի լսում, կիսվեք ձեր տպավորություններով։ Խորեն Լևոնյանին հենց այսպիսին եք պատկերացնում, անկեղծ էր նա ձեզ հետ։ Իմ կարծիքով Խորեն Լևոնյանը մեզ հետ շատ անկեղծ էր և փորձեց մաքսիմալ ճշմարտությունն ասել մեզ իր մասին։ Ես կարծում եմ, որ Խորեն Լևոնյանը մեզ հետ շատ անկեղծ էր և կարողացավ փոխանցել իր միջի բոլոր հույզերը և էներգիան։ Իմ կարծիքով Խորեն Լևոնյանը բավականին անկեղծ էր, իր աչքից երևում էր, որ ինքը շատ ուրախ է երեխաների հետ շփում ունենալ։ Իմ կարծիքով Խորեն Լևոնյանը մեզ շատ անկեղծ պատասխաններ հնչեցրեց։ Խորեն Լևոնյանը այսօր մեզ հետ անկեղծ էր ու բաց։
Այս հարցերից հետո մենք բոլորս նրան ավելի լավ ճանաչեցինք ու կարծում եմ, որ նրան ավելի շատ կսկսենք սիրել։ Ես իր խոսքերի մեջ խորություն եմ գտել ու իր խոսքերը շատ բան փոխեցին իմ կյանքում։ Շնորհակալություն Խորեն Լևոնյանին։ Եվս մեկ հանդիպում ավարտվեց, բայց երբեք չի ավարտվի երեխաների հարցեր տալու ցանկությունը։ Հազար ու մի հարց կհնչի ուղիղ մեկ շաբաթից։ Կհանդիպենք։